Ես երբևիցե ինձ քաղաքական գործից չեմ պատկերացրել, միշտ պատկերացնում եմ որպես զինվորն իմ ազգի, բայց տեսա, որ այս քայլին գնալը անհրաժեշտություն է, որտեւ այսօր կարող ենք ոչ միայն ժողովուրդը կորցնել տեղահանության, այլ կորցնել նաև, իսկ ժողովուրդ կորցնելով կորցնում ես նաև բանակի զորությունը, բայց ես իմ տիպարը փորձել եմ պահել, կապել հայֆեդայու տիպարի հետ, և երբևիցե իմ արածը չեմ դրել կշեռքի վրա կշռել, դիմաց ինչ-որ մի բան պահանջել, այսինքն համարել եմ պարտքս ժողովրդիս առաջ, և այսօր համոզված եմ, որ պետականությունը մեր կարող է վերականգնել մաքուր ընտանիքից հաթաթ ընտրած և նոր իշխանություն ձևավորելու մեջ։ Երբևիցե կուսակցության մեջ չեմ մտնելու, եղել եմ նախկինում հայ ապահովական տաշնակության կուսակցության անդամ, արտաքսվել եմ իմ ճշմարտախոսության և ազգիս շահերը պաշտպանելու համար, վերջին անգամ նաև իմ մարտական ընկերոջը ահաբեկելու դռան դեմը գնդակահարեցին և մնացին անպատիժ այս ցեղասպանները, դա էլ հիմք հանդիսացավ, ես զգացի, որ կուսակցությունները նույն այս օլիգարխակրեա իշխանական համաձուլվածքի մի այլ ասերված բանի համաձուլվածք է։ Ես ունեմ մի հարցազրույց տարիներ առաջ Մոսկվայում, և առաջինը կանխել եմ հենց այդ հարցն եմ փակել, ես ասել եմ, որ մեզ պապաներ պետք չեն և ոչ էլ մամաներ են պետք, իմ պապան իմ ժողովուրդն է, իմ տառապած, քառատված, մեզ հեղեղ գետակներ պետք չեն, այլ պետք է անձրև, այսինքն այսօր մարդիկ կան, որոնց իրենց աղքատիկ կյանքի դրվասկից ելնելով ինչ-որ չափով փորձում են օգտակար լինել, ես սա համարում եմ անձրև, և շուտով կլինի համահայկական անձրև։ Մոսկվայում ես բերել եմ հետևյալ օրինակը ուսանողության և ժողովրդի, հայ ժողովրդի հետ հանդիպան եղած, բերել եմ հետևյալ օրինակը, եթե նեղոսը մենք վերածենք անձրևի, ամբողջ Սահարա անապատը մենք կծաղկեցնենք, մեր վիճակը բավականի բարդ է, մենք ինչ-որ անում ենք մեր սեփական աղքատիկ հնարավորություններից, և շատ փոքրիկ հայրենասեր մարդկանց մի խումբ, որոնք իրենց փոքրիկ բյուջեից ինչ-որ բաներ են հատկացնում, մենք չունենք այնպիսի մի բան, որ Եվրոպա կամ չգիտեմ Ասիա, ոչ, նման բան չի լինելու, Եվրոպան ինձ համար երբևիցե ընդունելի չի, այսինքն եթե աշխարհից վրա չկա իմ Հայաստանը, ես երկրագունդը ընդունում եմ որպես մի հատ փուչիկ, եթե իմ հայ ժողովուրդը հավաքական իր կերպարը չպիտի ցույց տա հայ ժողովրդի բնորանը փրկելու համար, այլ ուղղակի պետքա որկրամոլության պոտարափերում ձուլարան գնա, ես համարում եմ դա արդեն մնացորդ, այսինքն դրսում ապրող հայն էլ գիտակցում է, որ իրեն գերու կարգավիճակով ուրիշտեղ պայել չի լինել, սա իր բնորանը, եթե մենք այստեղ հզորենք, մենք այսօր եթե բարտավը ազատագրենք, ես ձեզ վստահեցնեմ, կհարգեն ցանկացած փյուրքահայի, և Մոսկվայում, և Փարիզում, և Գլենդելում, և աշխարի բոլոր ծերերում, ես ասեմ նույնիսկ ավելին, որ շատ օտարալեզու հայեր սիրով նորից սկսել են հայերեն խոսել, այնպես որ մեզ ֆինանսավորող չի էլ լինելու դրսի ուժերից, այսպես ասած, մենք չենք էլ ընդունելու, որովհետև եթե ընդունեցիր, ուրեմն ինչ-որ պար պիտի պարես նրանց ասածով, իսկ մենք բացի մեր մշո քոչարից ուրիշ պար պարելը ընդունակ չենք, պապերս մշեցի, ես ծնվել եմ Ապարանում, երեխեքս ծնվել եմ Ղարաբաղում, տղաս ծառայում եմ Մարտակերտում, աղջիկս Համալսարանի քաղաքագիտության ֆակուլտետի երրորդ կուրսի ուսանող է, կինս Ղարաբաղցի, ես էլ գրանցում եմ Ղարաբաղցի, բայց որոշել եմ ապրել կյանքիս մնացած մասը, ապրել Նախճիվանն ազատագրելուց հետո Նախճիվանում, Զնաբերդում։ Անունս Պավել Ռազմիկի Մանուկյան, պահեստի, ԼՂՀ պահեստի մայոր, ճնացես պահեստի չեմ ընդունում, Մարտակախաչ երկրորդ Տաշյանի ասպետ, գործող զինվոր հայկական բանակի։ Այս ամենը ես կուզենայի փոխանցել իմ շատ սիրելի անտիտապորի հանդիսատեսի համար, որը ուղղակի հանդիսատես չի պիտի լինի, այն նաև պետք է լինի գործող աջակիցը մեր
որտեղ ես նրանց համարում եմ սրտացավ հայ, ոչ թե մենակ դիտող, առանց հետ է դիտողներ շատ ունենք։ Նաև պիտի ասեմ Վադիմի ողջույն անդիտապորի բոլոր տղաներին, ես համար, տքնաջան աշխատանքի համար, բոլորին, կոլեկտիվին, շնորհակալություն։